12540 կիլոմետր տվել են, բոլորը ծափ են տալիս։ Ես գրել եմ մի գործ այդ օրերին, տեսնում էի Արցախից դուրս էին գալիս, դա էթնիկ զտում, դա ցեղասպանության ձև է, այսինքն ինքնին ամբողջը ցեղասպանություն էր կատարվեց հենց 23 թվականի սեպտեմբերի վերջերին արդեն Արցախում։ Եթե 15 թվականին սայլերով, եզներով, չգիտեմ ինչերով էին գալիս, մեքենաներով։ Ու նայում ես Երևանում, իմ գյուղում, մյուս տեղերում, մարդիկ ինչ խաղաղ ու անդոր, ինչ ժպտուն, փուչիկներ երեխեք խաղացնելով, առևտուր են անում, բան, ես այդպես էլ նկարագրել եմ այդ գործում։ Տաղավարներում նստած նարդի են խաղում գրազով, ով խորովածի վրա, ով պիտի խորովածի կրակը վառի եւ այլն։ Լսի, քո եղբայրը ցեղասպանվում է, ես գրեցի Facebook-ում, Կայեն որտեղ է քո եղբայրը։